Ձեզ մեծ արգով վարչապետ, ես Մարնենեմ Հարությունյան, լիգիու երկիր հասարակական կազմակերպության նախագահ։ Աշխատում ենք Չարենցավան համայնքում և հարագից 5 բնակավայրերում։ Հարցը վերաբերվում է համայնքների խոշորացմանը։ Ինչպեսի վերաբերմունք ունեք համայնքային խոշորացման գործընթացին և դե բնականաբար համայնքների խոշորացման գործընթացը նոր չի սկսվել, սակայն ազդակներ կան, որ դրանք մտնելու են դրամաբանական ավարտին։ Քանի որ մենք աշխատում ենք գյուղական բնակավայրերում, հաճախ շփվում ենք բնակիչների հետ, երբեմն նաև հարցումներ ենք անցկացնում, ապա դրանից հետո պարզվում է, որ համայնքներում վիճակը խոշորացումից հետո էապես չի փոխվել։ Ուզում ենք հասկանալ, ինչ է արկա ծրագրերը արդյոք էֆեկտիվ եք համարում, թե չէ, որոնք ուղղված են համայնքների համաչափ զարգացմանը, և ապագա ինչպիսի ծրագրեր կան, որպեսզի գյուղերում վիճակը էապես բարելավի։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ շատ հարցի համար, ընդհանուր առմամբ ասեմ, որ տեսեք, նախ եկեք արձանագրենք, թե ինչի ենք մենք բոլորս եկել համայնքների խոշորացման անհրաժեշտությանը, որովհետև և ընդ որում վերջին տարիներին է, 7-8 տարիներին է, եթե հիշողությունս ինչ չի դավաճանում, սկսվել խոշորացումը, բայց ինչ ենք ինչ-որ կետից եկել այդ եզրակացությանը, որ համայնքները պետք է խոշորացնել, որովհետև տեսել ենք, որ այդ գործող համակարգը համայնքների կյանքում ընդհանրապես ոչ մի բան չի փոխում, այսինքն գյուղերը ըստ էության քայքայվում են, առավելևս ինչքան բնակավայրը փոքր է, այնքան այդ քայքայման հետևանքները ավելի տեսանելի են, իսկ խոշորացումից հետո մենք արդեն ունենք կոնկրետ թվաբանություն և օրինակ մասնավորապես համայնքների խոշորացման արդյունքներից մեկը այն սուբվենցիոն ծրագրերն են, որոնք 2018 թվականից ի վեր Հայաստանի համայնքներում իրականացրել են, վիճակագրությունը այսպիսին է, 137 միլիարդ դրամի մենք սուբվենցիոն ծրագրեր ենք իրականացրել, 2260 ծրագիր, ընդ որում այդ բյուջեի մեծ մասը վճարել է կառավարությունը, բայց խոշորացումը ինչ կապ ունի, դա հնարավորություն է տալիս կոնսոլիդացնել, մեծացնել բյուջեները և շահագրգռություն ստեղծել համայնքներում բյուջեների հավաքագրումների աճի, որը մեծացնում է համայնքների ֆինանսական հնարավորությունը։ Մենք էտահազանգը գիտենք, որ այն համայնքները, որոնք կամ բնակավայրերը, որոնք գտնվում են խոշորացված համայնքների կազմում, փոքր բնակավայրերը որոշ տեղերում այնքան էլ չեն զգում իրենց վրա այդ փոփոխությունները, բայց մենք վստահ ենք, որ այդ փոփոխությունները լինելու են և գալու են, այդ թվում այն նկատառումով, տեսեք, մենք համայնքների խոշորացմամբ նաև քաղաքացիների իշխանությունն ենք մեծացնում, որովհետև տեսեք, ընդհանրապես փոքր համայնքներում, ինչքան փոքր է համայնքը, այնքան քաղաքացիական վերահսկողությունը համայնքների գյուղապետերի, քաղաքապետերի, համայնքների ղեկավարների գործունեության և ավականու գործունեության վրա այնքան փոքր է, ինչքան փոքր է համայնքը, վերահսկողությունը այնքան փոքր է, ինչու, որովհետև ինչքան փոքր է համայնքը, ընտանեկան կապերը այնքան ուժեղ են, բարեկամական, և այդ բարեկամական կապերը թույլ չեն տալիս անձնական հարաբերությունների տիրույթից տեղափոխվել քաղաքական հարաբերությունների տիրույթ։ Եվ մենք հիմա գիտեք, որ խոշորացված համայնքներում հիմնականում, որոնց բնակչությունը 4000-ից ավել է, այնտեղ տեղի են ունենում ընտրություններ համամասնական ընտրակարգով, այսինքն մարդիկ քվեարկում են ոչ այնքան և ոչ միայն անհատների, այլ կուսակցությունների նկատմամբ, որովհետև համամասնական ցուցակ է ձևավորվում, և սա ինչ է թույլ տալիս, սա ցույլ է տալիս, որպեսզի մասնակցությունը մեծանա, որովհետև ավագանները նախկինում տեսեք, կար համայնքի ղեկավար և համայնքի ղեկավարի թեկնածուներ կային, և համայնքի ղեկավարի թեկնածուներից ով հաղթում էր, ով պարտվում էր, դուրս էր մնում պրոցեսից, հիմա հաղթողը դառնում է համայնքի ղեկավար, պարտվողը ավագանու ընդդիմության խմբակցության ղեկավար, և այդպիսով ընտրողների ձայնը ավելի շատ է ներկայացվում, հիմա կա մի ուրիշ խնդիր, դուք կասեք լավ, ենթադրենք փոքր համայնք է, ընդգրկվել է խոշորացված, ասենք ենթադրենք 30,000 բնակչություն ունեցող, կամ ընտրող ունեցող համայնքի կազմում,
Ինչքանով է արդյոք մենք փոքր համայնքի, փոքր բնակավայրի այս պարագայում ձայնը ավելի լսելի ենք դարձնում։ Որքան էլ զարմանալի թվա, այո, եւ դա ցույց տվեց, էլի որքան է զարմանալի թվա խոշոր համայնքներում տեղի ունեցած ընտրությունների արդյունքները։ Օրինակ վերջերս Երևանի ավագանու ընտրություններ ունեցանք, առիթ ունեցել եմ ասելու, Երևանի ավագանու ընտրություններում քաղաքական բաշխվածությունը որոշվեց 50-ից 250 ձայնի տարբերությամբ։ Սա ինչ է նշանակում։ Ասենք, էլի կարող եմ օրինակ վերել, որ նույն Ալավերդի խոշորացված համայնքում էլի քաղաքական ուժերի բաշխվածությունը էլի որոշվել է 200 ձայնի պայմաններում, երբ այն դեպքում, երբ ընտրողների թիվը Երևանում մի քանի 100,000 է, Ալավերդիում ասենք 10,000-ից ավել։ Սա նշանակում է, եթե մենք այսօր ընտրություններ ենք ունենում, որտեղ վերջնական քաղաքական բաշխվածությունը, ուժերի հարաբերակցությունը որոշվում է 50-200, 150 ձայների արդյունքում, սա նշանակում է, որ թեկուզ 200 ընտրող ունեցող համայնքները իրենք կարող են ավելի ուժեղ զգալ իրենց և իրենց ձայնը ավելի բարձացնել։ Բայց էլի եմ ասում, սուբվենցիոն համակարգը և այս քաղաքական համակարգը, առաջին սուբվենցիոն համակարգը, համամասնական ընտրությունների տրամաբանությունը և երրորդը ընտրությունների ժողովրդավարական բնույթը, երբ որ մենք վճռորոշ ընտրություններում քաղաքական հարաբերակցությունը ֆիքսվում է 50, 100, 200 ձայների արդյունքում, համայնքները կկարողանան, փոքր բնակավայրերը կկարողանան ժամանակի հետ ավելի ուժեղ զգալ իրենց և ավելի լսելի դարձնել իրենց ձայնը։ Եվ ընդհանուր առմամբ տեսեք, մենք նաև ընտրությունները համամասնական դարձնելով ուզում ենք նաև, որ քաղաքացիները ավելի շատ մասնակցություն ունենան համայնքների կառավարմանը։ Էլ եմ ասում, ինչքան փոքր է եղել համայնքը, այնքան քաղաքական կյանքը բացակայել է, որովհետև բոլորը իրար հորեղբայր, քեռի եւ այլն եւ այդ ընտանեկան կապերը թույլ չեն տվել, որպեսզի համայնքային շահը դրվի առաջին շարքում։ Իսկ հիմա այդ հնարավորությունը խոշորացված համայնքներում կա, եւ ես համոզված եմ, որ ժամանակի ընթացքում անպայման նրանք կտեսնեն այդ արդյունքները, եթե որևէ տեղում չեն տեսել, և եթե նաև իրենք այդ քաղաքական ակտիվությունը ցուցաբերեն։ Բայց կա նաև մի ուրիշ նրբություն։ Տեսեք, մենք երկու մոդելով ենք արել խոշորացումները և շարունակում անել։ Մի մոդելը, օրինակ, այն է, ինչ կիրառվել է Տավուշի մարզում։ Տավուշի մարզում բոլոր նախկին շրջանները խորհրդային դարձել են մի համայնք, խոշորացված համայնք, Դիլիջանի շրջանը, Դիլիջանի խոշորացված համայնք, Իջևանի շրջանը, Իջևան խոշորացված համայնք, Նոյեմբերյան, Բերդը, Բերդ։ Մենք ունենք նաև այլ մոդել, որը օրինակ Գորիսի նախկին շրջանի պարագայում է կիրառվել։ Հիմա մենք ունենք Գորիս խոշորացված համայնք, ունենք Տեղ խոշորացված համայնք և Տաթև խոշորացված համայնք, և իմ այցելությունները և տպավորությունները, եթե անկեղծ կիսվեմ, այնպիսին են, որ առաջին մոդելով, երբ որ կարճ ասած ինչքան մեծ է համայնքը, այնքան նրա հնարավորությունները և տեղի ունեցող աշխատանքները ավելի տեսանելի են, և ես կարծում եմ, որ մենք պետք է շարունակենք խոշորացումը և իհարկե նաև միջնաժամկետ արդյունքները լրջորեն վերլուծելով, նաև պետք է հետագայի վերաբերյալ որոշումներ կայացնենք։ Ասեմ նաև, որ այս ընթացքում մենք ավելի քան 400 բացի սուբվենցիաներից նաև աջակցության ծրագրերով մենք խոշորացված համայնքներին աջակցում ենք, հարյուրավոր տրանսպորտային միջոցներ են ձեռք բերել, աղբահանության մեքենաներ խոշորացված համայնքների համար, և էլի եմ ասում, այն, որ նախկին մեթոդը, նախկին մոդելը ապագա չուներ, այդ ակնհայտ է, այն, որ խոշորացված մոդելը
խոշորացված համայնքները արդեն իսկ ցույց են տալիս իրենց արդյունավետությունը, դա նույնպես ինձ համար ակնհայտ է, եւ թվերն են դա ցույց տալիս, այն որ դեռ կան տեղեր, փոքր բնակավայրեր, որտեղ այդ փոփոխության էֆեկտը չեն զգացել, դա իհարկե այդ փաստը նույնպես պետք է ընդունեմ, բայց այստեղ նաև պետք է հետևյալը ասեմ, կարծում եմ նաև այնտեղ, որտեղ քաղաքացիները չեն զգում կամ քիչ են զգում, պետք է հետևություններ անեն իրենց կատարած ընտրության վերաբերյալ եւ ընտրություններով իրենց վերաբերմունքը արտահայտեն, փորձեն մաքսիմալ ավելի էֆեկտիվ իշխանություն ընտրել, որպեսզի խոշորացումը մնացած գործոնների հետ բերի էֆեկտիվ, որովհետեւ միայն խոշորացումով իհարկե հարցը չի լուծվի, իմ նշած հանգամանքների սիներգիա, գումարում պետքա տեղի ունենա, որպեսզի մենք բոլորս էֆեկտները տեսնենք։ Շնորհակալություն։